Ինձ նայի մի հատ։ Շտապում եմ, Արսեն։ Կամիլա, ես չեմ ուզում, որ ինչ-որ բան փոխվի։ Ուզում ես այնտեղ խոսել։ Ինձ այդ շատ շտապ պետք է։ Ինչի համար է պետք։ Դե որովհետև փորձենք ու ուշանում ենք։ Լիլիթ ջան, դու գնա, ես չեմ գալիս փորձի ուզ։ Ինչ-ս կանգնեք, չի գնացինք։ Ճավ ու լսպասի, էլի։ Հիմա ինչ եղավ։ Բան եմ մոռացել, մենք շուտ գնամ վերցնեմ դամ։ Լստի տեղը։ Սկզբում մտածում էի, որ կմոռանամ եղած ու աչք կփակեմ։ Բայց հիմա հասկանում եմ, որ չէ, պետք է ջարդել դրա գլուխը։ Չէ, սոս լսի ինձ մի հատ, պետք չի։ Որովհետև ընկերս արդեն խոսել է հետը։ Լիլիթը կրակի մեջ է։ Ոմանք չկրակ, ի՞նչ ա անում։ Խնդիրներ շատ, բայց խնդիրներ։